Մերեջի Մոգտարինցի դենց գոալիցիա կարդուլի ոցնեմի սախալգազդուլի մոծրովա ապրոտեստև, սախալգազդեմա ակցիա դղես գորի սամաշոլը սամսախուրի շենովիս ինգամարդես, գոալիցիի սախալգազդուլի պտաչ խուպշի մոնածիլ է սաջարով իրեպիս դաշջաստիտ Չենտրես շվիկրիպետ ախալգազրդուլի պտակ, ոալիցիա կարտուլ ոյացնվիս գորիս արմումատգեն լեպի, չույն իմ թավարի մոտխովնա դղես արիս իսրոմ դայիսա ջոն իսադամիան է բիրոմ լեպից արմոտգենի լեպի արիան, սախիմցիքո Հարդուլ ոսնեմի սախարգաստեց։ Չու են գույնդարոմ դայիսաջոս խոյլայիս ադամիանից աղտգես կանոնի էրի սասամարկոս ծինաշ է, բինց խելի աղմարդա ուդանաշավոլ ադամիան էպս է, ախալ գազրդեպս է, ռոմլեմից ապիսիրով են թավիան